Նույն օրը Հիսուսին մոտեցան սադուկեցիները, որոնք ասում էին, թե հարություն չկա։ Հարց տվեցին նրան և ասացին. Վարդապետ, Մովսեսն ասաց, եթե մեկ նանորդի մեռնի, նրա եղբայրը պետք է ամուսնանա նրա կնոջ հետ, և իր եղբոր համար սերունդ ապահովի։ Մեզ մոտ 7 եղբայրներ կային։ Առաջինն ամուսնացավ, ապա մեռավ, և որովհետև սերունդ չուներ, կնոջն իր եղբորը թողեց։ Նմանապես և երկրորդը, երրորդը, մինչև 7-րդը։ Բոլորից հետո նաև կինը մեռավ։ Արդ, հարության ժամանակ նա 7-ից ո՞ր մեկի կինը կլինի, որովհետև բոլորն են նրան որպես կին ունեցան։ Հիսուսը պատասխանեց նրանց և ասաց. Մոլորյալներ, ոչ Սուրբ Գիրքն եք հասկանում, ոչ էլ Աստծո զորությունը։ Արդարև հարության ժամանակ ոչ կին են առնում, ոչ էլ մարդու գնում, այլ լինում են ինչպես հրեշտակները երկնքում։ Բայց մեռելների հարության մասին չեք կարդացել Աստծո կողմից ձեզ ասվածը. Ես եմ Աբրահամի Աստվածը, Իսահակի Աստվածը և Հակոբի Աստվածը։ Ուրեմն Աստված մեռելների Աստվածը չէ, այլ ողջերի։ Երբ ժողովուրդը լսեց, զարմացավ նրա ուսուցման վրա։ Փարիսեցիները երբ լսեցին, որ Հիսուսը պապանձեցրեց սադուկեցիներին, հավաքվեցին իրար մոտ։ Նրանցից մեկը փորձելու նպատակով նրան հարցրեց և ասաց. «Վարդապետ, օրենքի մեջ ո՞րն է ամենամեծ պատվիրանը»։ Հիսուսը նրան ասաց. «Պիտի սիրես Տիրոջը, քո Աստծուն, քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով և քո ամբողջ մտքով»։ Այս է ամենամեծ ու գլխավոր պատվիրանը։ Երկրորդը նման է սրան. «Պիտի սիրես քո ընկերոջը, ինչպես ինքդ քեզ»։ Այս երկու պատվիրաններից են կախված ամբողջ օրենքն ու մարգարեները։ Երբ փարիսեցիները հավաքվեցին, Հիսուսը նրանց հարցրեց և ասաց. «Ինչ եք կարծում Քրիստոսի մասին, ում որդին է»։ Նրան պատասխանեցին. «Դավթի»։ Հիսուսը նրանց ասաց. «Իսկ Դավիթը, առաջնորդվելով հոգով, ինչպես են նրան Տեր կոչում և ասում»։ «Տերն իմ Տիրոջն ասաց. նստիր իմ աջ կողմում, մինչև քո թշնամիներին դնեմ իբրև ոտքերիդ պատվանդան»։ Արդ, եթե Դավիթը նրան Տեր է կոչը, Քրիստոսն ինչպես նրա որդին կլինի։ Ոչ ոք նրան չկարողացավ պատասխան տալ։ Եվ այդ օրվանից ոչ ոք չէր համարձակվում նրան որևէ բան հարցնել։